Երկարատև դադարից հետո երգչուհի Սիրուշոն կրկին վերադարձել է Instagram։ Նա աշխատանքային եւ անձնական հրապարակումներ է անում։ Այս անգամ նա հրապարակել է երեխայի մանկասարյակի լուսանկարը նշելով, որ այն նվեր է ստացել։ Սիրուշոյի խոսքով իրեն գնելու շատ քիչ բան էր մնացել, քանի որ բոլորը տարբեր նվերներ են մատուցել Սաբելին։ Ինչ խոսք, մանկասարյակը բավականին թանկարժեք եւ շքեղ տեսք ունի։ Սիրուշոն նաև տեղադրել է այն ֆիրման, որտեղից նվեր է ստացել մանկասարյակը, այն մոտավոր արժե 1 միլիոն դրամ։ Հավելենք, որ Սաբելը լույս աշխարհը եկել Ամերիկայի Միացյալ Նահանգներում փոքրիկ անունը դրված է ի պատիվ երկու տատիկների։ Հիշեցնենք, որ նախքան ծննդաբերելը Սիրուշոն տեսանյութեր հրապարակել, որում ցույց է տվել իր փորը, այդ ձևով հերքելով այն բոլոր խոսակցությունները, որոնց համաձայն իր երեխաներուն ունենում է մեկ ուրիշը։ Նա հրապարակած տեսանյութից գրել էր հետևյալը. «Արդեն երրորդ անգամ եմ լսում իմ մասին ամենամեծ անհետեցություններից մեկը, որ երեխաներիս իրականում ինքս չեմ ունենում, իմ փոխարեն ուրիշն է դառնում. Առաջին երկու անգամը լուրջ չընդունեցի ու մտածեցի, եթե ուշադրություն չդարձնեմ, անիմաց խոսակցությունները կմարի»։ Նաև փորձեցի այս անգամ ավելի շատ կիսվել այս շրջանի տեսանյութերով, բայց փաստորեն թեման դեռ կա, ընդ որում պատճառաբանությունն այն է, որ նախընտրել եմ խնայել կազմվածքս։ Շատ ուրախ եմ, որ փոխնակ մայրերի հնարավորություն է ստեղծել բժշկությունը բոլոր կանանց համար, ովքեր խնդիրներ ունեն, բայց ինձ մոտ նման միտք երբեք չի եղել ու դրա կարիքն էլ չեմ ունեցել։ Որքան էլ սովոր է, որ իմ տարբեր ձեռքբերումները վերագրվում են բոլորին բացի ինձանից, այս անգամ գոնե թող մնա ինձ։ Ոչ կազմվածքիս մասին եմ մտածել, ոչ ժամանակիս, ոչ էլ աշխատանքիս, արդեն երրորդ անգամ գնացել եմ այս քայլին, գիտակցելով բոլոր դժվարությունները ու շնորհակալ եմ եղել, որ բնությունն ինձ նման հնարավորություն է ձեռնել», գրել էր երգչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։